Մեր կազմակերպությունը կոչվում է Վերադարձ դեպի Դիզակ։ Դիզակը դա Հադրութի պատմական անվանումն է, որպեսզի բոլորն էլ իմանան, որ մենք շատ հին ենք, էլի։ Իդեպ միջև Դիզակ եղել է Հաբանդ, հետո մյուս Հաբանդ, հետո Դիզակ, հետո Հադրութ, հիմա ոչինչ չգիտեմ, ինչ անվանում են դեռ դրել։ Քայլերը, որոնք ձերն առաստաց կազմակերպությունը։ Շատ հարցեր կան, թե իրավաբանական, թե սոցիալական։ Դե գիտեք, մարդիկ հիմա դա կայված են պանսիոնատներում, հյուրանոցներում, ժամանակավոր իհարկե, ոմանք վարձով են մնում, բայց քանի որ չունեն աշխատավարձ, չունեն աշխատատեղ, և ընդհանրապես մարդիկ չգիտեն ինչ է իրեն սպասում, գարնանը։ Այսինքն այս անորոշությունը կարող է պայմանալ ստեղծել, որ ասենք հանրությունների կեսը ընդհանրապես արտագաղթ են։ Չգիտեմ, ընդհանրացումներ որ կարող է լինել։ Դեռ հիմնականում Ռուսաստան, որովհետև բոլորն այնտեղ բարեկամներ ունեն։ Ֆրանսիան էլ դեպս առաջի օրերին դեսպանի դեր խոսում են, դեր խոսակցության բանի վրա այդ ամեն ինչը, մենք ուզում ենք վերադառնալ, շատերն են ուզում վերադառնալ, բայց հիմա մենք պետք է շատ լուրջ հարցեր բարձրացնենք, ու մենք բարձրացնում ենք այդ հարցերը Մինսկի խմբի համանախագահաների առջև, դեսպանատների առջև, ինչպիսին է լինելու Արցախի կարգավիճակը։ Եթե կարգավիճակի հարց տրվի, որ տարածքի մասին է լինելու խոսքը, այսինքն մենք վերադառնում ենք նորից 94-ի դիրքերը, ոնդեղ ես ճանաչում Արցախը, թե այս մի կտորն են ճանաչում, թե այսինքն այս բոլոր հարցերը մենք պետք է պարզաբանենք, մենք ինքներս մեզ համար հասկանանք, թե ինչ դեպի ուր է գնում պրոցեսները։ Քանի որ մենք ուզում ենք վերադառնալ, մենք պետք է պարտադիր իմանանք, թե ինչպես է ապահովելու մեր անվտանգությունը, ինչպես են լուծվելու մեր հարցերը, որովհետև մենք գիտենք, եթե թուրքը դեղից դուրս գա, ինքը ավիրելու է հետո, արդեն ավիրել են կեսը, Հադրութի կեսը արդեն ավիրել են, գյուղերի կեսը ավիրել են, մենք դա գիտենք, իրենք չեն էլ թաքցնում իրանց վայրագությունները, այդ ամբողջը նկարահանում են դնում սոցցանցերում, այսինքն բազմաթիվ հարցեր, այդ դեռ կախված ասենք անվտանգության հարցերի հետ։ Մենք ունենք շատ մեծ բան հարցեր, ուզում ենք միջազգային դատարանով և մարդու իրավունքների եվրոպական դատարանում հայցեր ներկայացնել, մարդկանց կորցրած անշարժ գույքի, իրենց տնտեսությունների կորստյան հարցերը, հետո մենք ունենք շատ բարդ խնդիրներ կապված մարդկանց փաստաթղթերի հետ, ասենք ունենք հադրութեցիներ, որոնց տղաները եկել են ստեղ, երեխաները, հիմա իրանք չափահաս են դառնում ու Հայաստանում իրենց չեն տալիս անձնագրեր, պարադոքս, Հայաստանը հայերին, Ղարաբաղի, Արցախի բնակիչներին չի տալիս հայկական, ասենք հասկանում ենք, մենք պետք է այս իրավական հարցերն էլ մեջտեղ դնենք, որ կարողանանք, ես էլ չեմ ասում մեր զովածների հիմնավորում, Ադրբեջանը թույլ չի տալիս։ Հիմա Հայաստանը ամեն ինչ անում է, ոչ թե դաժե Ադրբեջանի, այլ Թուրքիայի թելադրությամբ։ Այսինքն Թուրքիան պետք է թելադրի, որ Հայաստանից մարդիկ գնան Ղարաբաղ։ Թուրքիան պետք է թույլ տա, որ արտասահմանցիները մտնեն Արցախի տարածք։ Թուրքիան պետք է Թուրքիան եկել է մոնիտորինգի բանա, իր ատսներն են բաց թողում ռուսների հետ, իրանք մոնիտորինգ են անում, որ Արցախում հանկարծ ինչ-որ մեկը զենք չվերցնի, իրանց վրա չկրակի։ Հասկանում ենք, ինչ վիճակում ենք մենք հայտնվել։ Այսինքն նույնիսկ այս վիճակում մենք չենք կարողանում որպես ժողովուրդ մեր իրավունքները պաշտպանել, դրա համար մենք ստիպված որոշել ենք կազմակերպություն ստեղծել, գոնե այս ձևով ինչ-որ ձևի բարձրացնել այս հարցերը միջազգային հանրության առջև, այսինքն
միգուցե մենք մեզ չի էլ հաջողվելու միավորվել, ասենք բոլորին միավորել, որովհետև շատերը դեռ իրենց ցավի մեջ են, մարդիկ իրենց երեխաներին են կորցրել, մենք ասենք հիմա ես ինձ իրավունք չեմ վերապահի գնամ 3 երեխայի կորցրած ընտանիքին, ասեմ բա դու ինձ փոգույքի մասին բան ասա, թղթերը դուր ես տանեմ, ներկայացնեմ, հայս ներկայացնեմ, հասկանում եք, ասենք կան բարոյական նորմեր, որոնք մենք չենք կարող հիմա ոտնահարել, հիմա մենք բարձրացնենք այդ գույքի հարցերը, բայց մարդիկ իրենց երեխաներին դեռ չեն գտել, ու չգիտեն կգտնեն իրենց մարմիններն են գտնել, ու թե իրենց երեխաները դեռ կենդանի են, ընդհանրապես չգիտեն իրենց ճակատագրերը, այսինքն շատ բարդ հարցեր կան, որ դրա համար մենք որոշեցինք կազմակերպության միջոցով ինչ որ այդ հարցերը բարձրացնել, որպեսզի դա չլինի անհատական, ինչ որ այցերի, բան հայցերի կամ անհատական մարդկանց խնդիրների բարձրացում, այլ լինի ընդհանուր սենց խնդիրների բարձրացում, եւ միգուցե եթե մենք կարողանանք գտնենք մեզ հետ համագործակցող կազմակերպությունների, դոնորների եւ այլ, որ մենք կարողանանք լուծել թե տնտեսական, սոցիալ-տնտեսական հարցերը, թե մենք ունենք շատ վիրավորներ, որոնք արդեն հաշմանդամություն են ձեռք բերել, որոնք հիմա չեն կարող կերակրել քիչավոր իրանք կորցրել իրանց տաները, իրենց աշխատանքը, որովհետև շատերը բանակում էին ծառայում, հիմա իրանք կորցրել են իրենց աշխատունակությունը, չեն կարող ապահովել իրենց ընտանիքներին, զովազների ընտանիքների հարցերը պետք է լուծվի, մենք նույնիսկ ինձ թվում է, եւ մենք երբևիցե չենք զբաղվել այն հարցերով, թե բանակում ծառայած տղաները, որոնց սովորեցնում են մարդ սպանել, ու հատկապես պատերազմից հետո հասարակության մեջ վերադարձած տղաները ինչ հոգեբանական վիճակում են, երբևիցե որևէ մեկը հետաքրքրվել է նրանց հոգեկան վիճակի, հոգեբանական ռեաբիլիտացիա հարցերն ենք մենք ուզում բարձրացնել, ուզում ենք բարձրացնել նույնիսկ այն մարդկանց հոգեբանական, միգուցե կարողանանք ինչ-որ հոգեբանական աջակցություն իրենց ցուցաբերել, որովհետև մարդիկ կորցրել են իրենց, հասկանում եք, մարդը կորցրել է ամեն ինչ, քիչ է որ կորցրել է իր տունը, տեղը, իր անցյալը, իր ամբողջ կյանքը, ու նաև կորցրել է իր երեխային, չգիտի որտեղ, հասկանում եք, շատ դժվարին հարցեր են, որոնք մենք փորձում ենք ամենայն դեպքում, մենք ունենք բազմազավակ ընտանիքներ, որոնք ընդեղ էլ այդքան էլ լավ չէին ապրում, որովհետև պետությունը եսիմինչ չէր վերաբերվում իրենց, իսկ հիմա իրենք ընդհանրապես խայտառակ վիճակում են հայտնվելու, եթե նույնիսկ գոնե, եթե մենք կարողանանք իրենց համար բնակության տեղ գտնել, որ մարդիկ չմնան փողոցում, հայ մասենք, նույնիսկ եթե իրենք ուզենան վերադառնալ Արցախ, Արցախում Արցախն էլ հիմա մի փոքրիկ տեղ ամանացել, կարողանան այդքան մարդկանց այնտեղ տեղավորել, շատ բարդ հարցեր են իշխանությունների, ճիշտ ասած ես ոչ մի կոնտակտ չեմ պահում իշխանությունների հետ, չգիտեմ ինչ են իրանք անում, իրանք հա իհարկե հետ են կանչում արցախցիներին, նու դա հիմնականում ինձ թվում է կախված է ոչ թե նրանից, որ իրանք շատ մտածում են արցախցիների համար, այլ որովհետև ռուսները խնդիր ունեն լեգիտիմացնել իրենց ներկայությունն այնտեղ որպես խաղապահ ուժեր, այսինքն եթե այնտեղ հայ չկա, իրանք ով են այնտեղ, պլյուս որ հիմա Թուրքիան անընդհատ ասում է, որ ռուսները պետք է դուրս գան, մենք պետք է մնանք այստեղ, հիմա իրանք անդհատ ուզում են, որ հայերը շատանան, որ իրանց կողմը շատ մարդ լինի, որ իրանք կարողանան ինչ-որ ձևով, իսկ անձնագրերի հետ կապված չգիտենք դեռ, ռուսական անձնագրերի չէ, ես չեմ կարծում, որ իրանք կարողանան դեռ ռուսական, դա կլինի արդեն օկուպացիայի, կա խոսակցություններ, իրենք շատ կուզենային դա անեին, միգուցե նույնիսկ իրանք շահագրգռում են հայերին, որ իրանց մոտ մնան չփախնեն, որովհետև էլ եմ ասում, եթե իրանք սկսեն անձնագրեր տալ, դա կլինի արդեն օկուպացիայի կապիտալիզացում, հասկանում եք, հիմա կա օկուպացիան, կա, բոլորն էլ ասում են, որ ռուսներն ու թուրքերը օկուպացրել են Լեռնային Ղարաբաղի մի մասը,
չգիտեմ։ Եթե մենք լրենք, ամեն ինչ էլ հնարավոր է։ Եթե հայություն լրին, ամեն ինչ էլ հնարավոր է, ամեն ինչ, որովհետև հիմա ես նույնիսկ գտնում եմ, որ ռուսներն էլ այդքան շատ մեծ բան չունեն, էլի հիմա ամբողջը Թուրքիան է թալանդրում, թե ռուսներին, թե հայերին, բոլորին, հիմա Թուրքիան նստած, ոնց որ Թուրքիայից ասսներ ա ուղարկել, որ մեր բանակը ոչինչ չասնեն, հիմա Թուրքիայից սրանց ա ոչինչ չասնում, բոլորին, թե ղեկավարներին, թե չգիտեմ, սկանում ենք, այսինքն շատ մեծ այդ պանթյուրքիզմի ծրագիրը շատ լայն բան ա ստացել, հույս դնել միջազգային հանրության վրա իհարկե անիմաստ է, որովհետև մենք տեսել ենք, թե ինչ է Իրանից ներկայացնում միջազգային հանրությունը, մենք նույնիսկ հիմա ՄԱԿ-ի մակարդակով չենք կարող ոչ մի հարցնել, ՄԱԿ-ը չի կարողանում ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչներին ուղարկի Ղարաբաղ, ինչի մասին է խոսքը, թուրքերը ցույց չեն տալիս, որ իրանք մտնեն Արցախ, իսկ ինչ վիճակում է հայտնվել ընդհանրապես, պարալիզացված է ամբողջ այդ միջազգային հանրություն կոչեցյալը, ես ինձ տենց է թվում, համենայն դեպս մեր հիմա գործնեության ընթացքում էլ եմ ես դա տեսնում։ ՄԱԿ-ը լրում էր այն օրերին, երբ որ արցախցի կանայք դուրս են եկել իրանց երեխաների հետ միասին և ՄԱԿ-ը դռները չբացեց։ Ասեմ ինչի համար։ Ներկայիս աշխարհը սովոր է, որ ժողովուրդները իրանք են տնորինում իրենց ճակատագիրը, իրանք են ընտրում իրենց ղեկավարներին, իրանք են որոշում երկիրը ոնց պետք է զարգանա եւ այլը եւ այլը։ Հիմա տեսեք ինչ է կատարվում աշխարհում։ Աշխարհը հայտարարել է, որ Ռուսաստանն ու Թուրքիան երկու չարիքի կայսրություններ են, հա՞, ու հիմա տեսնում եմ մի ժողովուրդ, որը այդ կայսրություններից մեկին սենց շատ պինդ պահում է, ու ասում է, ես առանց այս կայսրության ընդհանրապես կյանք չունեմ, այս կայսրությունն էլ շատ ջերմ հարաբերություն ունի մյուս կայսրության հետ։ Հասկանում ենք, այսինքն աշխարհը այսպես է նայում մեզ։ Այ հիմա մենք սկսում ենք հասկանալ, թե ինչպես այն ժամանակ բոլորը զարմանում ենք, ոնց կարող էր տեղի ունենալ 15 թվականը, ոնց կարող են 1.5 միլիոն տարի գոտորի։ Էլի նույն ժողովուրդներ, իներտ, իր ճակատագրին դեռ չկանգնող, ծախվող իշխանություններ, որոնք իրենց աթոռի համար ամեն ինչ կծախեն, միայն թե մնան այդ աթոռների վրա, իշխանություններ, որոնք օտարներին կկանչեն, որ իրենց սեփական ժողովրդից պահպանեն, հասկանում եք, այսինքն ռուսներին, թուրքերին դրել են իշխանությունները, սենց ժողովրդից պաշտպանվում են, պատկերացնում եք սա ինչ է, այսինքն աշխարհում սենց բան շատ քիչ է լինում։ Հիմա աշխարհը տեսնում է հայությանը որպես առաջին ցիվիլիզացիաներից մեկի, հա, այսպես է նայում, ու մեկ էլ նայում է, որ կոլաբորացիոնիստական իշխանությունները նստած ուրիշի շահերն են պահ։ Ինչի պիտի աշխարհը կա մեզ պաշտպանի, ինչի պիտի աշխարհը մեզ պաշտպանի, եթե մենք աշխարհին ասում ենք դու մի կողմ, այս երկու կասրությունը մեզ համար մի կողմ, իրանք էլ ասում են դու, եթե դուք իրանց ենք նախընտրում, լեզու գտեք իրանց հետ։ Այսինքն աշխարհը շատ պրագմատիկ է նայում ամեն ինչի։ Հիմա որ Սիրիայում պատերազմ էր, մեզանից քանի հոգի են մտահոգվել դրանով, կամ Աֆղանիստանում չգիտեմ քանի տարի է պատերազմ են գնում, որևէ մեկին հետաքրքիր է դա ինչա կատարվում, կամ Իրաքում, որ կոտորում էին երեխեքին, կամ որ կոպտերին մորթում էին, որևէ մեկին հետաքրքիր է դա, մենք ինչ-որ ձեն հանել ենք, բայց ինչի ենք հիմա մենք պահանջում, որ աշխարհը պետք է գա ու այս 130 000 այդ բիզդենիկներին տեղ կանգնի, անեիք 130 000-ով սկսել եք շարժում 88 թվականին, եկել եք մինչև 21-րդ դարի 21 թվականը, էլի 100 000 եք դա, ինչի՞ չեք զարգացրել երկիրը, ինչի՞ չեք վերաբնակեցրել այդքան բարեբեր հողերը, ինչի՞ չեք զարգացրել այդ Արաքսի այդ ահռելի տարածքը, որը, որ հասկանում ենք, այնտեղ սուբտրոպիկներ է,
այդ այն հողերն են, որի համար մարդիկ այդ տեսակ ոնց են կռիվ տալիս։ Հիմա տեսեք ինչ տարածքներ են իրանք վերցրել։ Իրանք վերցրել են Արցախի շուրջ ամբողջ արոտավայրերը, բարելահողերը։ Հիմա արցախցին ինչ պետք է այնտեղ անի այդ կղզում նստած։ Որ չի կարողանա ոչ անասուն պահի, ոչ արցանի։ Ու սա հասկանում եք, սա ոչ միայն Արցախի համար է բանը, սննդային կատաստրոֆա։ Սա Հայաստանի համար էլ է լինելու, որովհետև տեսեք, մենք միայն Հադրութի շրջանում 250,000 տոննա հացահատիկ է մնացել, 9,000 գլուխ խոշոր եղջերավոր անասուն, 25,000 գլուխ մանր եղջերավոր անասուն, 6,000 գլուխ խոզ, 400-ի մոտ մեղվապետակ, 4-ից մի քիչ շատ կամ քիչ ջերմոցային տնտեսություն։ Սկսում եք, այսինքն սա բարենային անվտանգությանն էլ է խփելու։ Ես էլ չեմ ասում, որ հիմա թուրքերը, ադրբեջանցիները նստած են թե հյուսիսային կողմում բանի Թարթար գետի ակունքներում, թե հարավում այդ Իրանի հետ սահմանի այդ բանի Յարաքսի ջրամբարի մոտ։ Այսինքն տեսեք ինչ խելացի բան են իրանք անում, տեսեք ինչ քաղաքականություն են իրանք տանում ու ինչ դիվանագիտություն են իրանք տանում։ Իրենք ապրիլյան պատերազմը գիտեք ինչից է սկսվել, ադրբեջանցիները կարողացել են լոբիզմով Պասեյում, Եվրոպայում ռեզոլյուցիա ընդունել, բանաձև ընդունել տալ, իհարկե կաշարքով, որ հայերը էկոլոգիական դիվերսիա են իրականացնում Ադրբեջանի դեմ և չեն թողում, որ ադրբեջանցիները սարսանգի ջուրը օգտագործեն ու մեր հողերը արդեն բանը ոչնչանում են, մեր ժողովուրդը չի կարողանում ապրի։ Տեսեք, այս սա է հասկանում աշխարհը։ Աշխարհը այսպիսի բաներով է կառավարվում։ Մենք կարողանում ենք, մենք հիմա չենք կարողանա մեր Սևաններ, եկել են, Սևանին են արդեն հասել, իսկ Սևանը դա քաղցրահամ ջրերի տեսիք ինչ պաշար է։ Այսինքն աշխարհում հիմա սովի դեմ պայքարը, ջրի համար պայքար է գնում, ասենք հողի համար պայքար։ Ես միշտ որ ասում էի, ինձ ասում էին, դու սխալ բաներ ես ասում, դու հակահայկական բաներ ես, ես միշտ ասում էի, դուք հասկանում եք, որ Ադրբեջանի այդքան այդ 7 միլիոնը իրանք չեն կարողանում ոչ կերակրել, ոչ ջուր տան, իրանք ջուրը չունեն խմելու նորմալ, որովհետև իրանց հողերի կեսը նավթ է, կեսը սալանչակ է, որ ոչ մի բան չի աճում այնտեղ, ջուրն էլ չեն կարողանում, որտեղ նավթի հոտ է գալիս։ Դրա համար Ադրբեջանը անընդհատ ուզում է դեպի մեզ գալ, ոչ արոտավայր ունեն, ոչ բան, հիմա եկել են Փարք Աստծո, ինչ, արոտավայրն էլ ունեն, արտերն էլ ունեն, ջուրն էլ կունենան։ Հայաստանից շատ էին գալիս և կոնկրետ հադրություն հայտնի կատարող գինեգործները, որոնք ճիշտ բիզնես էին շատ կազմակերպել։ Հա, բայց ինչ օգուտ։ Մենք արդեն սկսել ենք վերականգնել մեր պատմական հուշարձանները, ինչպես գիտեք, դոհի մելիքական ապարանքներ արդեն վերջին տարիներին վերանորոգվում, Տիգրանակերտը տեսակ ինչ լավ վիճակի է հասվել արդեն, դել չեմ ասում Շուշիի մասին, որ այս վերջին տարիներին, այսինքն ինչ-որ բաներ անում էր, բայց չէր մտածվում դասա ոնց է պահվելու։ Ու միշտ մենք որ ասում ենք, ինչ է անելու զինվորը, եթե վերևից լինի, ու միշտ էլ մենք դրա մասին ենք մտածում, որտեղ ցանկացած մարդ հիմա նույնիսկ 20-րդ դարը չէ, էլի հիմա մտնում ես համբյուտեր, նույնիսկ փոքր երեխան տեսնում է ինչ է նշանակում ATS-ն և ինչ կարող են անել, այսինքն դու մի հատ կոճակ սեղմում ես ու դու կարող ես պատկերացում ունենալ, թե քեզ դեմ ինչ են անելու, բայց ինչի չեն նստում, ինչի չեն հաշվարկում։ Հասարակական կազմակերպության հետ կապված հիմա արդեն սկսել ենք։ Հա, հիմա մենք կայացման շրջանում ենք, մենք քանի որ այդ PR-ով չենք ուզում զբաղվենք, չենք ուզում ինչ-որ պրեզենտացիաներ անել, մեզ թույլ չենք տալիս էլ ուղղակի այս բաներով զբաղվել,
Մենք որոշել ենք դիմել նամակներով Հայաստանում գործող բոլոր կազմակերպություններին, բոլոր բարեգործական կազմակերպություններին, դեսպանատներին, միջազգային հարթակում ենք փորձում. Հիմա ես կոնտակտներ եմ փնտրում միջազգային ագետ իրավաբանների հետ, որպեսզի մենք կարողանանք միջազգային դատարաններ ներկայացնել այցեր։ Եվ այլ դեռ կայացման շրջանում ենք, հավաքագրում ենք բոլոր տվյալները, ունենք արդեն բոլոր տվյալները, գիտենք, որ հադրութեցիները որտեղ են, հիմնականում հադրութեցիները հիմա ապաստարանել են Սյունիքի մարզում, Գորիսում, Կապանում, Աբովյանի մարզում, դա հիմնականում Աբովյան քաղաքն է, և Եղվարդը շատ մեծ մասը Երևանում են, ունենք նաև Վայոց ձորում Ջերմուկում ապրողներ, Գեղարքունիքի մարզում հիմնականում Սևանի այդ պանսիոնատներում են Ծաղկաձոր և այլը, բայց սա այս ամենը ժամանակավոր է, և մենք պետք է ինչ-որ ուղիներ գտնենք, որ հետո կարողանանք դեր կանգնել, գոնե խոցելի խմբերին կարողանանք ինչ-որ ձևով պետականաջակցությունը կստանան մինչև Պետական աջակցությունը ասում էին, որ մինչև մայիս կստանան, բայց ինչքան ես գիտեմ, մի անգամ ստացել են, հիմա մարդիկ բողոքում են, որ էլ չկա, ու նույնիսկ չգիտենք, չէ, 68-ն էր, մինչև նոր տարի 68-ներն են ստացել մարդիկ, հետո նոր տարուց հետո սկսվեց 300-ների այդ բանը, տրամադրումը, հա, չգիտենք, կշարունակվի այդ աջակցությունը, թե չի շարունակվի, այդ բանի հյուրընկալողների վարձատրության հարցը էլի ինչ-որ ուտում կախված է, ոչ մենք դեռ չի ստացել, չգիտենք դա լինելու է, չի լինելու, երկրորդ ամսվա համար ինչ-որ լրացուցիչ բաներ էին ուզում, ինչ-որ էլի խոչընդոտներ է ստեղծվել, մարդիկ թղթերը ուղարկում են, հետո այնտեղից պատասխան են ստանում, որ տվյալ մարդը ոչ մի կադաստրո, ոչ մի բան չունի, չնայած մարդիկ ունեն բոլոր փաստաթղթերը և այլ և այլ, չգիտենք դեռ ինչ կանով է այդ ծրագրերը գործելու և այլը, այսինքը ընդհանուր ինչ-որ անորոշ սենց վիճակ է, ու որպեսի մարդիկ չհայտնվեն, դեռ ունեն ինչ-որ գումարներ իրենց ձեռքին, դեռ ստացել են այդ հումանիտար օգնությունը, ինչ-որ ձևով կարողանան դեռ գոյատևել, մենք ուզում ենք շատ արագ կարողանալ գտնել թե դոնորների, թե կազմակերպությունների, որոնք կարողանան մեզ հետ համագործակցել, որովհետև մենք կարողանանք գոնե ամենախոցելի խմբերին, այսինքն զոհվածներին, վիրավորների, հաշմանդամների, ընտանիքներին, մենք ունենք հաշմանդամ երեխաներ նույնիսկ, որոնց իրանց հետ բերել են այստեղ, հազմազավակներին, գոն է այս խմբերին, ասինք մենք ունենք ծերեր, որոնք ունեն շաքարային դիաբետ և այլը, շատ բազմաշերտ սենց խնդիրներ են, որոնք այս ժամյա լուծումներ են պահանջում, դրամար մենք մի քիչ շտապում ենք, որ կարողանանք ավելի արագ կոնտակտներ գտնել, բայց քանի որ ճանաչվածություն չունենք, մի քիչ դեռ դժվար է, չնայած արդեն արձագանքում են, երկու, մեկ ժողով ես երեք արդեն ունեցա Մակի Գրասենյակի փախստականների գծով այդ հանձնակատար է, թե բաժին է, հրճեմը իրանք էլ մեզ խոստացան, որ կծանոթացնեն մեր տվյալները կտան այլ կազմակերպությունների, որ մենք կարողանանք մեր ծանցը մի քիչ շատացնել, հետո մի քիչ մեզ համար դժվար է, որ չունենք ուֆիս դեր, նույնիսկ մի նամակ գրելը մեզ համար խնդիր է դառնում, որտեղ պետք է վազենք ստեղ, ընդեղ տեխնիկա չունենք, որ կարողանանք արագ աշխատենք և այլը, պլուս որ կազմակերպության խորհրդի անդամները, մեկը երկուսը Երևանում են ապրում, մեկը Հրազդանում է, մեկը Աբովյանում է, մեկը Արարատում է, այսինքն նույնիսկ այդ համաժողովներ անելն է մի քիչ դժվարանում, չնայած հիմա ներկայիս պայմաններում, որ կա ցանցը, հեշտ է այդ ամեն ինչը անվել,
բայց միևնույն է մեզ աջակցություն է պետք, որտեղ մենք միայնակ, այսինքն մենք ինքներս էլ տեղահանվածներ ենք, չունենք այդքան հնարավորություններ եւ չունենք այդպիսի շրջապատ, ասենք ես հա էլի իմ շրջապատով ինչ որ բան կարողանում եմ մարդկանց ներգրավել, որոնք կարող են մեզ օգնել, բայց սա քիչ է, որովհետեւ շատ են խնդիրները եւ շատ ծախսատար խնդիրներ են, այսինքն ես նույնիսկ չեմ էլ պատկերացնում մենք կարողանանք այդքան գումարներ գտնել, թե չէ, չնայած շնորհակալ ենք իհարկե թե բնակչությունից, թե կազմակերպություններից, թե վոլոնտյորներից, որոնք շատ արագ կազմակերպեցին թե ժողովրդի այդ տեղակայումը, թե սնունդի ամեն ամիս ստանում են մարդիկ, այդ ամեն ինչ շատ շնորհակալ ենք իհարկե, բայց մարդիկ հոպարտական չեն, մեզ հա կարող է մի տարի սենց ձգեն էլի, ասենք ինչ-որ ձևով օգնություն ցուցաբերեն, բայց մենք միևնույն է պետք է ինչ-որ ձևով լուծումներ գտնենք. Ես չգիտեմ, միգուցե ճանապարհները հիմա որ բացվեն, շատ-շատերը, ովքեր հնարավորություն ունեն, գոնե ովքեր տոմսի գումար ունեն, միգուցե դուրս են գալու երկրից. Կան մարդիկ, որոնք նույնիսկ արտասահման են արդեն, այսինքն Եվրոպա են դուրս գալիս, այդպիսիններն էլ ունենք, բայց միևնույն է, մենք ունենալու ենք խոցելի խմբեր, որոնք մեր կարիքն են ունենալու ինձ թվում է. Հույս չենք կտրում, իհարկե, որ կվերադառնանք Հադրուտ, բայց եւ պրագմատիկ ենք ու գիտենք, որ դա արագ չի լինելու. Սա ես ինձ թվում է, որ միգուցե ներկայիս աշխարհում հարցերը շատ արագ են լուծվում, միգուցե 30 տարի չի տևի, կամ 10 տարի չի տևի, կամ մի տարի չի տևի, մի քանի ամսվա ընթացքում էլ ամեն ինչ կլուծվի, շատ հնարավոր է, որովհետև ներկայիս աշխարհում մենք չգիտենք էլի որտեղ են հարցերը լուծվում, ու քանի որ մենք էլ մասնակից չենք, ընդհանրապես գաղափար չունենք, թե ինչ է լուծվում մեր շուրջը, ու միգուցե վաղը մեզ ընդհանրապես այնպես պայմաններ են տալու, որ շատ ուրախ կլինենք, որ տենց հրաշք տեղի ունենա, բայց էլ եմ ասում, պրագմատիկ մտածելով մենք գիտենք, որ մենք դեռ շատ դժվարությունների առջև ենք կանգնելու, ճիշտ ասովորենք, կհաղթահարենք այս ամեն ինչը, որովհետև շատ բաներ ենք հաղթահարել, հիմա մի քիչ ավելի լավ պայմաններում են մարդիկ ապրում, 90-ական թվականներին շատ ավելի դժվար էր, բայց միևնույն է, խնդիրները մնում են խնդիրներ, ու մենք պետք է կարողանանք ինչ-որ ձևով, համենայն դեպս փորձում ենք ինչ-որ ձևով մեր ժողովրդին ապավեն կանգնել, որ մարդիկ իրենց սենց չկորցնեն էլի վերջնական, մի գուցե կարողանանք ընդգրվել Հայաստանի հասարակության մեջ, մի գուցե, չգիտեմ, ես էլ շատ դժվար հարց է դառել հիմա, կան օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ, մարդիկ իրանց երեխաներին կորցրել, բայց ինձ թվում է ժամանակը, որ անցնի այդ ցավը, այդ ցասումը, որ անցնի, մարդիկ կհասկանան, որ սուր ցավը կարող է անցնել, բայց վերքը կմնա, հա վերքը կմնա, չէ, ես ուրիշ բան եմ ուզում ասեմ, որ մարդիկ կհասկանան ինչեր Արցախը էլի Հայաստանի համար վերջապես, որովհետև դեռ չեն գիտակցում։ Ես կարծում եմ, որ գիտակից մարդիկ, գիտակիցները, այո, ես հիմա էլ գիտեմ, գիտակիցները միշտ էլ գիտակցում էին ինչ է Արցախը, որտեղ դա դարպասն է Հայաստանի, բայց չտա աստված, որ վատ ձևով հասկացնեն մնացածներին, մենք չենք ուզում էլի, որ մեկը մեր վիճակում հայտնի, սա դժվար վիճակ է, ճիշտ ասած, որովհետև դու ոչ միայն քո տունն ես էլի կորցնում, դու քո ամբողջ կյանքն ես կորցնում, դու քո անցյալն ես կորցնում։ Իսկ երբ որ կադրությունների հետ խոսում ենք, ինչ են ասում։ Դե բոլորն էլ հույսով է, որ ուզում են գնան, ամենայն դպս բոլորն էլ ասում են, եթե նույնիսկ իմ տան պատերը լինի, ես մնացածը կգնամ կկարոցեմ։ Ես ուզում ասել, որ կան, որոնք որ կմիանան հիմա ձեզ։ Այսպես ասեմ, քանի որ մենք Հադրութում էլ ենք եղել անդիմադիր իշխանություններին, մենք միշտ է փոքրամասնություն ենք եղել, աչքիս էստեղ էլ ենք տենց լինելու,
Բայց դա կապ չունի, էլի։ Եթե մենք կարողանանք լուրջ կազմակերպությունները եւ լուրջ մարդկանց հետ լուրջ փաստաթղթերով ներկայանալ միջազգային հանրությանը, մենք չենք կարող անտեսել։